Ալիև, հայրդ քեզ չի պատմել հինավուրց և քրիստոնյա հայ ազգի անկոտրուն ոգու մասին։ Միասնական Հայաստան կուսակցության նախագահ և հայոց արծիվներ կամավորական ջոկատի հրամանատար Խաչիկ Ասերյանը պատասխանել է Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևի վերջերս արած հայտարարություններին։ Նա մասնավորապես նշել է հետևյալը. «Խառնածին Ադրբեջանի սուլթան և ինքնասիրահարված Ալիև Իլհամը հերթական զառանցանքներով է հանդես եկել, Զանգեզուրը, Սևանը և Երևանը ներկայացնելով իրենց պատմական և պապական տարածքներ, որտեղ ըստ Ալիևին պատած ցնորքների շուտով ադրբեջանցիներն են վերադառնալու»։ Այ հոտած, հայ ժողովրդից միշտ սարսափող և հայերի առաջ միշտ կզացող խառնածին ադրբեջանցի և Էրդողանի ստրուկ Իլհամ, դու մտածում ես, որ եթե 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերյան հայ-ադրբեջանական հերթական պատերազմի առաջին ճակատամարտը, որն էլ կազմակերպել էին Թուրքիան, Անգլիան և ԱՄՆ-ն, այսինքն ՆԱՏՕ-ն, ձերիս կոկտին եղավ և նաև նվաճեցիք Արցախի հայկական պատմական տարածքները, ներխուժեցիք Հայաստանի տարածք և ՀՀ-ի ԶՈՒ-ի կողմից չարժանացաք դիմադրության և դուրս չշպրտվեցիք ՀՀ-ից կամ այդ մասում չսատկացիք կացրին ձեր հրոսակներին, ապա դու արդեն Զանգեզուրում, Սևանում և Երևանում ես, և կնոջը թե զինվորական համազգեստով լսում եք մուղամ, իսկ ձեր գլխավերևում թուրքական սատկած բայրակթարները ձեր հանգիստ են ապահովում։ Իլհամ, հայրդ քեզ չի պատմել հինավուրց և քրիստոնյա հայ ազգի անկոտրուն ոգու մասին, քեզ չի ասել, թե 20-րդ դարի 90-ական թվականներին սկզբից ձեր ողորմելի բանակի զինվորները, սպաները, կամավորականները և ձեր բարոյալ լքված ու վախկոտ իշխանությունը Հեյդար Ալիևի գլխավորությամբ ինչպիսի հայտարարությամբ էին փախչում անպարտելի հայ ֆիդայինների և երկրապահների նորաստեղծ կազմակերպած հայ ազգային բանակի առջևից, Թուրքիայի նախագահ Էրդողանի անձնական կարիքները բավարարող ծաղրացու 2020 թվական սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերյան պատերազմի առաջին ճակատամարտը, որը ՆԱՏՕ-ի անդամ 600 հազարանոց բանակ ունեցող Թուրքիան ինքը ղեկավարեց և հաղթեց, այդ ժամանակահատվածում հոգեբանորեն ճնշված և արդեն իսկ հոգեպես թուլացած հայկական բանակին մտածում ես, որ դու ես հաղթել, որ մի հատ էլ փորձում ես հայ ազգի անպարտելի ոգին թուլացնել։ Արա Իլհամ, դու այդքան ապուշես, չես նկատում, որ շուտով հայերի ոխերիմ թշնամի Թուրքիա կոչվող երկիրը պառակտվելու է, պահպանելով Լոկիր մայրաքաղաքը, որը հորինված Ադրբեջան կոչվող պետությունը պարզապես ոչնչացնելու է, պահպանելով միայն Բաքուն, իսկ քրիստոնյա Հայաստանը իր անձնազո հայորդիներով ազատագրելու և վերականգնելու է իր պատմական և պապական երկու տարածքները։ Ասել է, թե հայկական ողջ բարձրավանդակը քեզ հատկացնելով միայն Բաքվի մատույցներում ձգնորսի աշխատանք։ Արա Իլհամ, Բաքվում շատ շուտով սպասիր Արցախի մարտունին, ճարտարը կյանքի գնով անառիկ պաշտպանած հայոց արծիվներին ու նրա հրամանատարին, ու վերջում Իլհամ, քեզ մի բան ուղարկեմ Մեծ Հայաստանի 2031 թվականի քարտեզը, ուր Ադրբեջանը ներկայանում է Մեծ Հայաստանի կազմի մեջ որպես ինքնավար մարս։ Իմիջայլոց, Իլհամ, դու իսկապես ապուշես, որ հայ ազգի դարավոր բարեկամ ՀՀ-ի ռազմավարական միակ դաշնակից Ռուսաստանի հարավային սահմանի հարևան լինելով ցանկանում ես Ադրբեջանի մեջ տեղակայել Թուրքիայի, ասել է թե ՆԱՏՕ-ի ռազմակայան։ Դու գոնե հասկանում ես, որ բավ է միայն ռուսական անօթաչու ախոտնիկ S-70 տեխնիկան օդ բարձր ու Թուրքիան բայրակթարների հետ միասին ու Ադրբեջանը ձեր ՆԱՏՕ-ի հետ միասին կհայտնվեք ծովերի հատակի վրա։ Խաչիկ Ասերյան, որի ուշադրությունը հրավիրել այս ծրագրի վրա, որովհետև չափազանց կարևոր ծրագիր է, որը ինքը ունի բազմաֆունկցիոնալ նշանակություն, և այստեղ ուզում եմ ասել, որ նաև սոցիալական վիճակի բարելավման առումով է շատ կարևոր։ Տեսեք, մենք սոցիալական վիճակի բարելավում ասելով շատ դեպքերում հասկանում ենք միայն, ասենք, թոշակ նպաստ ինչքանով ավելացավ, բայց այս կարգի ծրագրերը, երբ որ մենք օգնում ենք որպեսի քաղաքացին կոմունալ վարձերի գծով խնայողություն ունենա, ըստ էության դա իր սոցիալական վիճակի համար ավելի ծանրակշիռ ներդրում է, որովհետև դա երկարաժամկետ մարդու կյանքի որակն է փոխում, ինչը իհարկե չի նշանակում, որ մյուս ուղություններով մենք աշխատանքներ չպետք է իրականացնենք, և մենք պայմանավորվել ենք, որ մենք էներգաարդյունավետության ծրագրերը պետք է մեր ուշադրության կենտրոնում լինեն, և ընդհանրապես որտեղ հնարավոր է այդպիսի ծրագրեր իրականացնել, այդ ծրագրերը պետք է իրականացնել։ Ընդ որում, մենք այստեղ ունենք ծրագրեր իրականացնելու հետ կապված, որովհետև բնականաբար ճարտարապետական հուշարձանների դեպքում հեշտ չի դա իրականացնել։ Մեր գյուղական վայրերում հիմա շատ տներ կան, շատ շենքեր կան բնակելի, որոնք այդ կարգավիճակը չունեն, և այս դեպքում
գործը շատ ավելի հեշտանում է, մենք աշխատանքի շատ լայն ճակատ ունենք և պետք է ուշադրություն դարձնենք էներգախնայողությունը բոլոր տեղերում, սա պետք է օրակարգ դառնա և մենք անընդհատ պետք է այդ հարցը առաջ քաշենք, իհարկե բնականաբար մենք էլ պատմամշակութային հուշարձանների հետ կապված այլ մոտեցում պետք է ունենանք, բայց ոչ պատմամշակութային շենքերի մասով մենք ազատություն ունենք, ընդհակառակը հիշում եք, որ մենք մի քանի անգամ խոսել ենք բնակավայրերում գույների սակավության մասին, այս ծրագրին զուգահեռ նաև շենքերը նոր գույն են ստանում, նոր երանգ են ստանում, բնակավայրերը նոր տեսք են ստանում, այնպես որ շատ կարևոր են։ Հիմա անդրադառնանք այս տարվա մեր սուբվենցիոն գործերին, համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, թույլ տվեք միջև այս տարվան անդրադառնալ, ասել, որ 21 թվականի 620 ծրագրից 447-ը փաստացի ավարտված է, 173 ընթացքի մեջ են, և մենք ֆինանսական գնահատական ունենք ավարտվածների։ Ավարտվածների ընդհանուր ունենք 28.3 միլիարդ, ավարտվածներին հիմա ձեռքի տակ առանձին չունեմ և փուլ-փուլ այսպես կավարտվեն կգան ավարտման փուլին, մենք կբերենք և կվճարենք մեր շինարարներին և մյուս գործընկերներին։ Ինչ վերաբերում է 22 թվականին, բավական հետաքրքիր պատկեր ունենք, կարծում եմ 2-3 թիրախ էինք դրել և այս ավելությունը ցույց է տալիս, որ թիրախները արդարացված են, մեզ համար կարևոր թիրախներ են մանկապարտեզների կառուցումը, խմելու և որոգման համակարգերը և ճանապարհները, և եթե նայենք ստացված հայտերին, ապա այս երեք ուղղությամբ ամենաշատ հայտերը ունենք այս տարի, ընդհանուր առմամբ 457 հայտը և 78.2 միլիարդ դրամ։ Իհարկե այս թիվը վերջնական չէ, դեռ պետք է այս հայտերը մեր գործընկերների հետ համատեղ քննարկենք, հավանության արժանացնենք և նաև նախագծման աշխատանքներ լինեն, որոնք այս թիվը կփոխեն, բայց ուրախացնող է այն, որ մեր երեք թիրախային ուղությունները ամենամեծ ծավալն ունեն, եթե մանկապարտեզների մասին խոսենք, ունենք 173 մանկապարտեզի հայտ, որոնցից 38.9 նոր մանկապարտեզների մասին է, մյուսները կամ հիմնանորոգումներ կամ վերանորոգումներ ու բարեկարգումներ են։ Գործընթացը կարծես բավական լավ գնում է, մենք հիմա արագ հայտերը հաստատում ենք, հետենք ուղարկում համայնքներ և համայնքներից կսպասենք արդեն նախագծերին։ Շնորհակալություն։ Շատ լավ կարևոր դիտարկում է, պարոն Սանոսյան, ընդհանուր առմամբ հայտեր 78 միլիարդ դրամի հայտ է ներկայացվել, և եթե նույնիսկ այս հայտերի ենթադրենք կեսը, մենք բավարարենք, արդեն էական տարբերություն է լինելու, հաջորդ լավ նորությունը դուք արդեն ասցիք, որ 173 մանկապարտեզի նորոգում, հիմնանորոգում, կառուցում, վերակառուցում ծրագիր ունենք, ինչով է այս նորությունը կարելի